հարազատները բերման ենթարկվեն Հայաստան, ուզում ենք հասկանալ նախ Քերոբյանես հայտարարության հետ կապված ինչ կարծիք ունեք դուք եւ որքանով կարող է նրա այս հայտարարությունը խթան լինել, որպեսզի արտերկում գտնվող մեր հայրենակիցները վերադառնան։ Համոզված եմ, որ կոնտեքստը եղել է ուս ճանապարհաշինության հետ կապված, ընդհանրապես էկոնոմիկայի աշխատատեղերի նոր, այսպես, ստանդարտ ապահովված տվյալները, հետևաբար կոչ արվում, որ մեր հայրենակիցները գան եւ այդ աշխատատեղերը լրացնեն։ Աշխատատեղեր ապահովելը դա արդեն զուտ կոչ չի, եթե աշխատատեղերի մեծ աճ է գրանցվում, դա զուտ կոչ չի, բայց գոնե մի բովանդակային մասը հայնադարձության այդ ամբողջ դե այդ պարոն Քերոբյանի հետ խոսեք, բայց գրանցվել է։ Այսօր դուք կառավարության նիստը դա լսեցի, կապա կոնկրետ թվերով դա ներկայացվեց։ Պարոն Սինանյան, հեղափոխությունից հետո ասում էին, տեսեք, բում է լինելու, մարդիկ գալու են Սփյուռքից Երևանում, Հայաստանում տներ են առնելու, ապրեն, այդ բումը եղավ, քանի հոգի եկավ Հայաստանում տուն առավ եւ հիմնավորվեց այստեղ Ամերիկայի ճանապարհը, ասենք մոռացա։ Անհնար է նման տվյալ ներկայացնել մեր այսօրվա հնարավորությունները հաշվի առնելով, բայց իհարկե այո, 18 թվականից հետո մեծ թվով մեր հայրենակիցներ գնել են անշարժ գույք Հայաստանում, ինչ որ քանակ նաև հայրենադարձվել է։ Բում ասելով կարող ենք տարբեր բաներ հասկանալ, բումը կարող է տարբեր ստանդարտ լինել տարբեր մարդկանց համար, իհարկե և կովիդը, և պատերազմը այդ բումի այսպես շարունակականությանը խոչընդոտել է։ Դուք մեծ թվերով որ ասում եք, կարող է առարկայական չէ, բայց սկզբից ասացի, որ կոնկրետ նախինները կարող են մեզ թվերով ասել, բայց իրենք ի տարբերություն ձեզ նախընտրում են փաստերը։ Դուք հիմա վիճում եք, չեն փաստացի։